Պարոն Սիմոնյան, ինչ գնահատական կտաք Նոր Նորքի թաղապետի պահվածքին և այն հանգամանքին, որ նա շարունակում է պաշտոնավարել։ Ես համարում եմ, որ շատ վատ միջադեպ է տեղի ունեցել և համարում եմ, որ իհարկե Պաշտոնյան պետք է զսպի իրեն, չնայած ակնհայտ սադրանքներին, ակնհայտ նպատակին այդ սադրանքը իրականացնելու, և կարծում եմ, որ հարցը գտնվում է Հանրապետություն կուսակցության դաշտում, դա պետք է իրենց որոշումը նաև լինի, և կարծում եմ իրենք արդեն իրենց հայտարարությունը արել են, մնացածը քաղաքապետարանի և Հանրապետություն կուսակցության դաշտում է գտնվում, իսկ Պարոն Սիմոնյան, շարունակի պաշտոնավարել։ Եվ հարցին շարունակություն, նա նշել էր, որ իր կերպ կվարվի ցանկացած հայ տղամարդ, ինչպես որ ինքը վարվեց, դուք օրինակ նման կերպ կվարվեք։ Դե, գիտեք ինչ, ես չեմ ուզում ընդհանրական որևիցե բաներ ասել և կրկնում եմ, իրոք շատ դժվար է այս իրավիճակում, երբ որ խոսքի ազատությունը հաճախ խառնում են լկտիության, լպիրշության, ամենաթողության հետ, շատ դժվար է ինքնատիրապետության զբաղվել, բայց պետական պաշտոնյան պետք է այդ ինքնատիրապետությունը ունենա, իսկ երբ որ չի լինում, պետք է համարձակություն ունենա ներողություն խնդրելու կամ, չգիտեմ, ինչ որ ձևով, կամ ինչ որ ձևով դրան արձագանքելու։